Ցանկացած պահի նախարարները ներկայացել են, ուղղակի ավելնոր գործիքակազմ եւ ավելնոր աշխատանքներ ազգային ժողովին կարծում եմ որ հարկավոր չէ։ Շնորհակալ։ Ձեզ գրավում են չեք մասնակցում։ Իսկ ես մի բան ձեզ ասում, ցուց պատգամավորի բարյական հոգեկան ճարժանապահության իմաստով, երբ որ 1-2 դեպքը մանում, չի շարունակում։ Դա ցույց որ եթե այլես վիրավորական է, որ բաժնի նախարարն է գրավել չկա։ Այդ դեպքում խաթրը հեղում է սանը ու եկել դա, որ չես գնում, քո հարցը լսելն է դու, դիաբոլ մարիշտի։ Աշխան հենց սկզբից ես հանում ու ես գրություն ու արում։ Ես պայում եմ գրավել, ես այդպես չի փողաշատի քո դիաբոլ, ոչ մի չի։ Եթե այլ հարցեր չկան, ապա արգելի գործընկերներ տեղեկացնեմ, որ պարոն Սիսակ Գաբրիելյանը տեղեկացրել է ինձ առավոտյան, որ փոքրինչ ուշանալու է, մենք հուսով ենք կմոտենա, նա մոտենալու է, բայց նա նաև ինձ լիազորել է ներկայացնել իր անունից, եթե չէ կարարվում է հարագից զեկուցում այս հարցի վերաբերյալ։ Պարոն Բագրատյան, պետք է ասեմ, որ խնդիրը հասկանալի է, նախապես ասեմ, եւ նա անունից եւ անձնաշնորհի անունից եւ որպես քաղաքացիից, այո, ցանկացած պաշտոնյայի ներկայանալ ազգային ժողովի մարմինների այդ քննիչ անձնաշնորհի պահանջով ազգային ժողով, այո, պետք է դիտարկվի որպես երկում ձևավորված սահմանադրական մշակույթի տար։ Պաշտոնատարանը պետք է ներկայանա ազգային ժողովի մարմինների աշխատանքներին։ Բայց մենք մի քանի հարցեր ունենք կապված նախագծի ձևակերպումների հետ, բովանդակության հետ, որովհետև վերջում տեսեք, կանոնակարգումը վերաբերում է միայն քնիչ անձնաժողովին, բայց նախարարը կարող չէ ներկայանալ նաև այլ անձնաժողովի նիստերին։ Սա ևս կարող հանգեցնել նման պատասխանատվության, այսինքն եթե նման իսյուտ ենք նախատեսում, ապա այն պետք է նախատեսենք առնվազն բոլոր մարմինների համար։ Երկրորդ խնդիրը, որ կա նախագծում, մենք չպետք է մոռանանք, որ այդ հարցապնդումների իրավունքը նախ վերապահված է խմբակցություններին, սահմանադրորեն և ազգային ժողովի կանոնակարգի կանոնակարգումներով։ Երկրորդն էլ այդ հարցապնդումները ներկայացնելու սահմանափակումներ կան։ Դիցուք պատկերացեք մի իրավիճակ, եթե մենք նստաշրջանի ընթացքում այդ հարցապնդում ներկայացնելու իրավունքը սպառել են խմբակցությունները, և քննիչ անձնաժողովը նման որոշում է կայացնում, ապա այն տեղափոխում է տեսականորեն հաջորդ նստաշրջան և այլն, այսինքն մենք խնդիրը չենք լուծում։ Մյուս խնդիրը, ինչի համար այս նախագծին առավել հակված ենք բացասական եզրակացություն տալու, այն է, որ վերջնական խնդիր սա չի լուծում, եթե լիներ կանոնակարգում հնարավորություն, որ քննիչ անձնաժողով նույնաբար բարձրացներ ազգային ժողովում այս կամ այն նախարարի հետագա պաշտոնավարման հարցը, եթե նման կանոնակարգում բերենք, ես չգիտեմ ինչքանով այն սահմանադրական է տվյալ պարագայում, բայց կարծես թե խնդիրները որոշակի առումով կա, սա այլ հնարավորություն կներ, որտեղ ըստ էության դա կներ վերջնական ինչ-որ լուծում եւ քնիչ անձնաժողովի դերակատարությունը կբարձրացներ, բայց այն ինչ որ առաջարկում է ըստ էության խնդիրը չի լուծում, որովհետեւ տեսեք, քնիչ անձնաժողովը բաժավորումը կրկին տոնտի բանաձևով, ինչպես ասեցինք, ներառում է բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներին, եւ այդ խմբակցությունների ներկայացուցիչները կարան ամեն մեկ իր խմբակցությունում բարձրացնի նման հարց։ Հաջորդ խնդիրը, որ ես ցանկանայի բարձրացնել այստեղ, նախագծի հետ կապված, տեսեք, շատ ճիշտ հարց է պարոն Բաղդասարյան ներկայացրել, խտրական մոտեցում կարող է ձևավորվել, լավ, ինչ անել, եթե օրինակ նախարարը ներկայանում է, բայց օրինակ X քաղաքի քաղաքապետը չի ներկայանում, կամ X պաշտոնյան չի ներկայանում, հարցապնդման ինստիտուտը վերաբերում է միայն կառավարության, ինչ անել մյուս պաշտոնատարանցից պատասխանատվության հետ կապված, անկեղծ ես չգիտեմ, ես հասկանում եմ, որ կա խնդիր, բայց խնդրի լուծումը, ձեր կողմից առաջարկվող խնդրի լուծումը պարզապես ինչ-որ կիսալուծում է, որը որևիցե տեղ չի տանում։
Մյուս խնդիրը ça տեխնիկական խնդիր է, բայց այդուհանդերձ ներկայացնեմ։ Պատկերացեք, այդուհանդերձ այս կառնակարգումը եղավ։ Հիմա պետք է որոշում կայացնի քննիչ անձնաժողովը, որ խմբակցությանն է դիմել։ Կոնկրետ խմբակցությանը, թե բոլոր խմբակցություններին։ Եթե բոլոր խմբակցություններին է դիմում, ապա բոլոր սա էլ է խնդիրը, որովհետև տարալուծում է հնարավորությունը հարցապնդումներ, եթե մի խմբակցություն ներկայացնում, մյուսը կմիանա, թե չմիանա եւ այլն։ Բայց ընդհանրակարգը բարձի այդուհանդերձ։ Վերադառնամ այդուհանդերձ այն ինստիտուտին, այն խնդրին, որը մենք ձեր հետ պետք է քննարկենք, որովհետև ի վերջո կառուցում ենք խորհրդարանական հայ երկիր, որը պարլամենտարիզմի ատրիբուտներ պետք է ունենա։ Գիտեք, այս կարգի պաշտոնյաների պարագայում, քաղաքական պաշտոն է զբաղեցնող անձանց պարագայում, մենք գործում ենք քաղաքական պատասխանատվության հետ։ Ինչ է սա նշանակում, որ ըստ էության քաղաքացին ընտրողը յուրաքանչյուրս պետք է որոշի այդ մարդը, իրոք այն մարդն է, որը պետք է ներկայացնի իրեն կառավարությունում, խորհրդարանում կամ այլ մարմնում։ Եվ քաղաքական պատասխանատվություն եւ քաղաքական թիմի համար եւ դեր պաշտոնյանի համար շատ կարեւոր է, եւ տարբեր ինստիտուտներ կան, օրինակ ասում եք նախարարները չեն ներկայացել բաներ հանձնաժողովի նիստերին։ Պարոն Բագրատյան, կառավարությունը յուրաքանչյուր լիագումար նիստերի շաբաթվա ընթացքում, յուրաքանչյուր չորեքշաբթի գալիս է հարցի պատասխանի է մասնակցում։ Արդյոք հնարավորություն չեք ունեցել դուք բարձրացնեք այդ հարցը, ասա գիտեք ինչ կա, հարգելի կառավարություն, ձեր այսինչ ներկայացիչ արդեն 5-6 անգամ չի ներկայանում նիստերին, պատճառ կա թե ոչ, քնիչ անձնաժողովի նիստից հետո դու կարող հրավիրել ասուլիս բարձրաձայն եկա այդ հարցը եւ այլն, այսինքն հնարավորություն կա քաղաքական պատասխանատվություն իրագործելու, բայց այս ձևակերպումները գիտեք կիսամիջոցն է, այդ կիսամիջոցը որովից եղանակով թույլ չի տալու ես, որովհետեւ մենք կարողանանք բարձրացնել քնիչ անձնաժողովների դերակատարությունը։ Ի վերջո, այո, յուրաքանչյուր պաշտոնատարանց պետք է հասկանա, որ ինքը պետք է հարգի ազգային ժողովը եւ ազգային ժողովի մարմինները, եւ այդ ազգային ժողովի մարմինների կողմից կազմակերպված միջոցառումներին, քննարկումներին եւ այլն պետք է ներկա գտնվի, եթե երկրի չկան որևէս այլ հարգելի պատճառներ։ Հարգելի գործընկերներ, պարոն Գաբրելյանի հետ մարակրկի զրուցել ենք եւ երեք եւ նախորդ օրերին այս նախագծի վերաբերյալ, մենք պետք է առաջարկենք, արձանագրելով, որ այստեղ առկա է խնդիր ընդհանրապես, հա, ոչ քնիչ անձնաժողովների կայացման խնդիրը առկա, բայց այս կառնակարգումը որևիցե եղանակով չի լուծում խնդիրը, եւ առաջարկում ենք ըստ էության այս բանին ձեռնպա մնալ այս նախագծի ընդունումից։ Այսքան, եթե հարցեր կան, ես սիրով պատասխանամ դրանց։ Հանդրաբար Բագրատյան։ Ահա, որը նախագիծ, որ բացվելը կամ մեզ որևէ մեկը ներկայացնում է, գիտեք մի օրենքի նախագիծ, որը ամբողջ օրի հակում է օրենքի բխող բոլոր քննությունները, այսինքն գիտեք մի տես օրենքով, ասես որ ասես սա լուծում է այս կարգավորման հետ կապված բոլոր քննությունները, չի կարող նման նախագիծ լինի ընդհանրապես, չէ, բայց ես ավարտեմ, ես ոչ թե ասում եմ իմ համար անընդունելի այն մոտեցումը, որ ասում եմ, գիտեք, սա կիսատ կարգավորում է, մենք հեսա կբերենք լայն կարգավորում, այդ վաղ դա էլ կարգավորենք, ոչ, ես շատ ավելի անկեղծ եմ ձեր հետ, ես ասում եմ, որ այս կարգավորումը, ես ա կետով ասում եմ, որ քնիչ անձնաժողովի դերակատարությունը ազգային ժողովում պետք է բարձրացվի, մեկ, եւ երկրորդ ասում եմ, ձեր ներկայացված առաջարկը չի կարող այդ դերակատարությունը իրականացնել, որովհետեւ այն որևիցե հավելյալ արժեք չի հաղորդում քնիչ անձնաժողովին, հաշվի առնելով, որ այն լիազորությունը, այն իրավունքները, որի մասին մենք խոսում ենք, արդեն իսկ ամրագրված է ազգային ժողովի կառավարական համանդրական օրենքում խմբակցությունների մասով, եւ երկրորդը, սա ըստ էության միջանկյալ օղակ, այսինքն մենք նախատեսում ենք ոչ թե վերջնական լուծում, այլ միջանկյալ օղակ, որը ըստ էության լրացուցիչ անգամ քնիչ անձնաժողովին իրավունք է տալիս դիմել խմբակցությանը, բայց ասեմ ձեզ, որովհետեւ ես համանապակում այս բայդրության, որպեսզի քնիչ անձնաժողովի նախագահը դինի մի խմբակցությունների եւ բարձրացնի այս առաջարկը, հնչեցնի, չկա։ Հստակ նշված է պետքով, թե ովքեր կարող են ամուսնացան հարց բարձրացնել, դա հարցապետման կառավարության անդամին ամուսնացան հարց բարձրացնել, հստակ նշված է։ Դա խմբակցում են, դա եթե քնիչ անձնաժողովը նման լիազորություն չունի, եթե որպես մենք չգնանք այդ փոփոխությունների, մենք վերցնում ենք այս մասը, որ կառավարական երզրակացության դիմել խմբակցել։ Ես շատ ստանացում եմ ձեր համաձայնը այս մասով, բայց որովից է համանապակում, պարոն Բագրատյան, ձեզ որպես քնիչ անձնաժողովի նախագահի դիմել խմբակցություններին, ասելով, որ այս պաշտոնատար անձը չի ներկայացել
այսինչ իշտերին եւ առաջարկում են քննարկել նրա հետագա պաշտպանավորման հարց հարցապատման միջոցով չկա։ Դու կարա դիմեք այսօր։ Հավատացնում եմ ձեզ, դա ձեր իրավունքն է այսօր, եթե ինչ որ մեկը կվիճարկի իմ ասածը։ Այս առաջարկը ձեր կողմից ներկայացված պաստակով նամակ գրություն ինքը առաջարկի ուժում այսքան